Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ամերիկայի Միացյալ Նահանգների շրջանային դատարանը մերժել է Կալիֆոռնիայի Լագունա Բիչում բնակվող ադրբեջանցի փաստաբան Այնուր Բագիր Զադեի $500 միլիոն հայցն ընդդեմ Ամերիկայի հայ դատի հանձնախմբի եւ 29 այլ անձանց։ Բագիր Զադեի 198 էջանոց հայցը անհիմն մեղադրանքներ է պարունակել։ Ավելի ուշ Twitter-ում գրել է, որ մտադիր է բողոքարկել դատարանի որոշումը։ Ամերիկայի հայ դատի հանձնախմբի տեղեկացմամբ ամիսներ շարունակ Բագիր Զադեն զբաղվել է սադրանքով Հայաստանը բնութագրելով որպես քաղցկեղային ուռուցք, որը պետք է հեռացնել Հարավային Կովկասից։ Նա նաև ծաղրել է հայոց ցեղասպանությունը հայտարարելով, թե հայերը կոկորդիլոսի արցունքներ են թափում 1915 թվականի իրադարձությունների համար։ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության համաձայնագրի ստորագրումը եւ Զանգեզուրի միջանցքի բացումը զգալիորեն կընդլայնի թուրքական աշխարհի տրանսպորտային եւ տնտեսական հնարավորությունները։ Չինաստանից Լոնդոն միջին միջանցքի շրջանակներում Թուրքիան աջակցում է այս գործընթացին։ Ինչպես հաղորդում են ադրբեջանական լրատվամիջոցները, այս մասին ասել է Ադրբեջանում Թուրքիայի դեսպան Բիրոլ Այքգյունը։ Այսօր Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև ապրանքաշրջանառության ծավալը կազմում է $6.5 միլիարդ։ Մենք կանխատեսում ենք այդ ցուցանիշը հասցնել $15 միլիարդ, ասել է դեսպանը։ Բանավոր համաձայնեցված փաստաթուղթը սեղանին է, մնում է երկու ստորագրություն եւ վերջ։ Հայ-ադրբեջանական խաղաղությունը երբեք այսքան մոտ ու միաժամանակ այսքան հեռու չի եղել, որովհետեւ Բաքվի դիվանագիտությունը երբեք էլ արդարության մասին չի եղել։ Գնդակը ոչ թե Հայաստանի իշխանության, այլ հայ ժողովրդի դաշտ են արդեն ուղարկում Ադրբեջանից, Սահմանադրության փոփոխություն ակնկալելով վերջիններից։ Մենք կարծում ենք, որ հանրաքվեով Սահմանադրությունը փոխելը նշան է, ինչ որ առումով հաստատում, որ հարևանների հանդեպ տևական ժամանակ շարունակված ագրեսիվ քաղաքականությունից հետո հայաստանյան հասարակությունը իրականում հասկանում է, որ դա սխալ քաղաքականություն էր։ Շատ են լսել, որ Հայաստանը պատրաստվում է մայրօրենքը փոխել, բայց կոնկրետ են ուզում իմանալ, ինչ են փոխելու, արդյոք անելու են անկախության հռչակագիրը։ Բայց Բայրամովի այդ հայտարարությունից առաջ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն արդեն ասել էր, որ ըստ իր դիրքորոշման Սահմանադրության տեքստում անկախության հռչակագրին հղում պետք է չլինի, վերջին խոսքը թողնելով ժողովրդին։ Մյուս նախապայմանի Մինսկի խմբի լուծարման հետ կապված էլ ադրբեջանական նախորժակը բավարարված կարող ենք համարել։ Հայաստանը պատրաստ է նույն օրը եւ խաղաղության պայմանագիր եւ Մինսկի խմբի լուծարման փաստաթուղթ ստորագրել։ Իդեպ արտգործնախարար Միրզոյանը ԵԱՀԿ գլխավոր քարտուղարի հետ Երևանում ներկայացրել է խմբի առնչությամբ Հայաստանի մոտեցումը, թե իրադարձությունները զարգանում են, բայց չի փոխվում ադրբեջանական հռետորաբանությունը։ Կարելի է եզրակացնել խաղաղության պայմանագրի ստորագրումը առաջիկա ամիսներին տեղի չի ունենա, մինչև հնարավոր սահմանադրական հանրաքվե։ Քաղաքագետները հակված են պնդել, որ առհասարակ այդ համաձայնեցված փաստաթուղթը Ադրբեջանը կստորագրի։ Մեկ կողմից արձանագրում ենք այն փաստը, որ Ադրբեջանն ըստեյության ավելացնում է նախապայմաններ, որոնք ցկցկելու է ստորագրման գործընթացը, կամ որպես մաքսիմում ներկայացնում են այնպիսի պայմաններ, որոնք դարձնելու են այս ստորագրումը ավելի շատ անհնարին, քան թե հնարավոր։ Այսինքն կարճաժամկետ կտրվածքով ոչ թե խաղաղության, այլ կոնֆլիկտը տակ պահելու իր նպատակին հասնում է Ադրբեջանը իր դիվանագիտական խարդավանքներով։ Խաղաղության պայմանագիրը հավասարության մասին է, իսկ Ադրբեջանը ուզում է առաջատարի դիրքեր ունենալ ու մյուս կողմից խաբել իր իսկ ժողովրդին, թե արտաքին թշնամի կա, քիչ պահանջեք։ Պոստմոդեռնիստական էйֆորիայի հիման վրա բնականաբար ցանկանում է մեծացնել սեփական ազդեցության դաշտը եւ տարածաշրջանում եւ Հայաստանում։ Մյուս կողմից կա այնպիսի էլեմենտը, որ այս կոնֆլիկտը Հայաստանի հետ ադրբեջանական վարչակարգի համար նաեւ հանդես է գալիս որպես իր վարչակարգի կայունության էլեմենտներից մեկը, չունենալով արտաքին թշնամի, բարձր որ երկիրը պետք է կենտրոնանա այն խնդիրների վրա, որոնք առկա են երկրի ներսում։ Քաղաքագետը հիշեցնում է նաև բացի խաղաղության պայմանագիրը դրա ստորագրման նախապայման պահանջները։ Օրակարգում կա նաև կոմունիկացիաների կարևոր հարցը, որը ըստ քննարկման առարկա է։ Այստեղ էլ առաջընթաց չկա։ Սփյուռքը հայդատի գրասենյակները տարիներ շարունակ ծանր բեռ վերցնելով իրենց ուսերին Հայաստանի իշխանությունների հետ միշտ տակ էին պահում հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը։ Կար ժամանակ, որ մեր պետությունը հենց ընկել էր այդ գործի հետևից, այսինքն հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացի հետ
կապ ուներ մեր պետությունը, իսկ այսօր ճիշտ հակառակն է, ցեղասպանությունը մեր օրակարգի վրա չէ։ Քանի որ պետությունը իր առաջնահերթությունն էր համարում եւ արտաքին քաղաքականության առաջնահերթությունը, դա նպաստում էր, որ մեր դեսպանատները եւս այդ հարցում մեծ աշխատանք կատարեն, նաեւ օգտվելով Սփյուռքի ու հատկապես Հայդատի գրասենյակների աշխատանքից։ Հիմա փաստացիորեն ճանաչման գործը լիովին ընկած է միայն Սփյուռքի եւ Հայդատի գրասենյակների ուսերին։ Օսմանյան կառավարության իրականացրած հայոց ցեղասպանության փաստը հիմնավորվել, ճանաչվել ու հաստատվել է ականատեսների վկայություններով, օրենքներով, բանաձևերով եւ բազմաթիվ նահանգների ու միջազգային կազմակերպությունների որոշումներով։ Հայոց ցեղասպանությունը ճանաչած երկրների միջազգային տարբեր կազմակերպությունների կառույցների ցանկ է։ Ամեն դեպքում Միացյալ Նահանգների ճանաչումը շատ կարևոր էր, հատկապես Վուդրո Վիլսոնի իրավարարը վճռի առումով։ Ցեղասպանագետներն ու թուրքագետները նկատում են պետությունը հայաստանյան իշխանությունները վերջին տարիներին դիվանագիտական տարբեր մակարդակներում հանդիպումների ընթացքում առաջ չեն բերում հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը։ Քանի որ Հայաստանի Հանրապետությունը նման քաղաքականություն է վարում, բնականաբար աշխարհում եւս հակված են մոռանալու, մոռացության մատնելու այդ գլխավոր ոչրագործությունը։ Եթե դու չզբաղվես այդ գործով, ինչի պիտի ուրիշը զբաղվի։ Եթե դու զբաղվես եւ իրենց էլ համոզես, կարող է իրենք էլ զբաղվեն այդ գործով։ Իրենց համար դա մի ավելորդ գլխացավանք է, որ պարլամենտում պիտի դա ներկայացնեն եւ այլն, պիտի ընդունվի այդ դրա փոխարեն ուրիշ գործերով կզբաղվեն այդ մարդիկ։ Ինչի պիտի մի բանով զբաղվեն, որին դու դեմ ես անգամ։ Այս քաղաքականությանը հետևողները պնդում են Հայաստանի արտաքին քաղաքական առաջնահերթությունների ցանկից իշխանությունը ջնջել է հայոց ցեղասպանության միջազգային ճանաչմանն ու դատապարտմանը հետամուտ լինելը։ Մենք այսօր Թուրքիային ռևերանսներ ենք անում, կարծեք թե ուզում են Թուրքիային սիրաշահել եւ ցույց են տալիս, որ այո, մենք պատրաստ ենք քո պահանջները, քո նախապայմանները ընդունելու։ Ցեղասպանագետները, թուրքագետները նկատում են հիմա ավելի շատ пассив են դարձել Սփյուռքում գործող հայ համայնքները։ Պետք է նպատակասլաց աշխատանք կատարվի եւ ներկայացվի հայոց ցեղասպանության ճանաչումն ու դատապարտումը ոչ միայն պատմական իրողության ճանաչումն է, այլ նաեւ այդպիսի քայլ է արվում դեպի ապագա ցեղասպանությունների կանխարգելումը։ Օր երկրորդ ռաունդ երկրորդ իշխանական եւ ընդդիմադիր падգամավորների միջև վեճը հասավ իրար քաշքշելուն ու վիրավորանքներին։ Մեր խմբակցությունը շրջանառության մեջ է դրել հայոց ցեղասպանության ուրացման կոնկրետ հանցակազմի համար քրեական պատասխանատվության նախատեսող օրինագիծ։ Եկել եք 110 տարի անց, պարոն Մինասյանը եւ դուք ուզում եք երեսպաշտորեն բերեք նախագիծ ցեղասպանության ուրացումը քրեականացնելու համար։ Ամեն ինչ սկսվեց Ալեն Սիմոնյանի եւ Հայաստան խմբակցության падգամավորների լեզվակռվից։ Ազգային ժողովի նախագահի ձևակերպումը խորհրդարանի բարձր ամբիոնից հունից հանեց ընդդիմադիր падգամավորներին։ Դե դուք ձեր մեջ ներքին վեճ ունեք դաշնակցականներով Հայաստան դաշինքի մնացած անդամներն պլեն են եկել այս խոսակցության։ Նստեք, ինչի՞ չանեմ։ Ինչի՞ չեմ, նստեք։ Կանգնի, Մինասյան։ Դու նստած մնա այդտեղ։ Մելավ մանգապարտեզ չի։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարը հետաքրքրվեց, ինչու է հեռանում դահլիճից Գեգամ Մանուկյանը յուրաքանչյուր ելույթից հետո։ Չգիտեմ գնում եք ծխելու, չէ՞։ Ձեր ելույթները փաստորեն ձեզ էլ են ծխացնում, այդ պարզ է։ Բայց որտեղ եք ծխում, պարոն Մանուկյան, որովհետև ես գիտեմ, որ դուք դրսում համենայն դեպս չեք ծխում, որտեղ բաց տարածք, այսինքն դուք ծխում եք ազգային ժողովի շենքի տարածքում։ Ալեն Սիմոնյանը հրահանգեց անջատել ուղիղ եթերը, հայտարարվեց 20 րոպե ընդմիջում։ Պետական պահպանության ծառայության աշխատակիցները մտան նիստերի դահլիճ։ Արժեօրակարգային հարցերից մեկը հայտարարագրման համակարգի ներդրումն էր բոլորային։ Քաղաքացիները ֆիզիկական անձինք, ովքեր հայտարարագիր կներկայացնեն այս տարի նախորդ տարվա եկամուտների համար, նրանց հայտարարագիր լրացնելու վերջնաժամկետը նոյեմբերի 1-ն է։ Նույն կերպ, ովքեր հայտարարագիր լրացնելու են հաջորդ տարի այս տարվա եկամուտների համար, իրենց համար նույնպես վերջնաժամկետ է դառնում նոյեմբերի 1-ը, սկզբնաժամկետը դառնում է մարտի 2-ը։ Դրանից հետո հայտարարագիր ներկայացնելու ժամկետ կսահմանվի մարտի 2-ից հուլիսի 1-ը ժամանակահատվածը։ Եթե օրինակ որևէ ֆիզիկական անձ, որևէ գույք է օտարել իրավաբանական անձի եւ այդտեղ եկամուտահարկ է գեներացրել, այդ իրավաբանական անձը այդ ինֆորմացիան պետական եկամուտների կոմիտեին կարող է փոխանցել մինչև մարտի 1-ը։ Այսինքն, եթե
մարտի 1-ից հետո պետական եկամուտների կոմիտեն ունեն այդ ինֆորմացիան, ինքը քաղաքացու հայտարարագրի մեջ ինքնաշխատ տարբերակով կարող է լրացնել այդ բոլոր փոփոխությունները։ Քվեարկություն։ Ֆիզիկական անձանց 2024 թվականի հայտարարագիրը ներկայացնելու օրինագիծը ընդունվեց 60 կողմ 1 դեմ 29 ձեռնպատ ձայներով։ Դրա ժամկետը մայիսի 1-ից հետաձգվեց մինչև նոյեմբերի 1-ը։ Հայտարարագիր չներկայացնելու դեպքում նախատեսված է նախազգուշացում։ Եթե քաղաքացին 30 օրվա ընթացքում հայտարարագիր չներկայացնի, ապա տուգանքը կլինի խորհրդանշական 5000 դրամ։ Եթե այս ժամկետն էլ չարաշավի եւս 30 օրով, ապա տուգանքը կկրկնապատկվի, կազմելով 10000 դրամ։ Բաքվից Պեկին հասած Ալիևը հասցրել է Սի Ցինպինի հետ ստորագրել համատեղ հայտարարություն Ադրբեջանի եւ Չինաստանի հետ համապարփակ ռազմավարական գործընկերության հաստատման վերաբերյալ։ Երկու տասնյակ կետեր ընդգրկող փաստաթուղթ նստվելուց ավանների Չինաստանին հնարավորություն է տալիս զգալիորեն խորացնել իր ներկայությունը Ադրբեջանում։ Քաղաքական որևիցե ենթատեքստ չեմ տեսնում ընդհանրապես որևիցե կանխամտածություն, կանխական դիրքորոշում, որ Չինաստանը կարող է տարբերություն գնել Հայաստանի կամ Ադրբեջանի միջև, նա պարզապես նայում է թե որ երկիրը ինչքանով կարող է օգտագործել։ Հայաստանի թե Ադրբեջանի հետ է ավելի մերձենում չինական երկիրը, մինչև Ալիևի Չինաստան հասնելը թուրքական մերձիշխանական լրատվամիջոցներից մեկը հոդված հրապարակեց, երկար վերնագրեց Չինաստանից գոտի եւ ճանապարհ հարցում նոր քայլ։ Թուրքիան ռազմավարական կենտրոն է, իսկ Երևանը տրանսպորտային ցանցում է ներգրավում վերտառությամբ։ Հոդվածում Հայաստանում Չինաստանի գործերի ժամանակավոր հավատարմատար Չեն Մինը անդրադառնում է համաշխարհային առևտրային քարտեզի վերաձևմանը եւ որ Չինաստանը պատմական եւս մեկ քայլ է անում պատրաստվելով Հայաստանին ներառել իր տրանսպորտային ցանցում։ Չինաստանի այդ բոլոր ծրագրերը, ասենք օրինակ մեկ գոտի մետաքսի ճանապարհի վերակենդանացում, համագործակցության ծավալումը Հնդկաստանի, Իրանի եւ մյուս երկրների հետ, այս նպատակն ունի։ Չինաստանը համար հարավային Կովկասում շատ քիչ է հետաքրքրում, թե ինչով կավարտվի Հայաստան-Ադրբեջան հակամարտությունը, ով ինչքան օգուտ կունենա, վնաս կունենա։ Իրեն հիմնականում հետաքրքրում է այս ծրագրերի մեջ ինչքանով նա կարող է օգտագործել հարավկովկասյան երկրների կոմունիկացիաները կամ էներգետիկ կարողությունները։ Չեն Մինը հոդվածագրին հայտնել է, որ Պեկինը Հայաստանին դիտարկում է որպես աշխարհի խաչմերուկ եւ պլանավորում է ավելի ակտիվ ինտեգրել գոտի եւ ճանապարհ նախաձեռնությանը։ Ավելին չինացի դիվանագետը հայտնել է, որ այս շրջանում Չինաստանը Երևանի հետ տրանսպորտային ոլորտում առաջիկայում պայմանագիր է ստորագրելու։ Այդ պայմանագիրը ըստ Չեն Մինի վերագծելու է Հարավային Կովկասի տնտեսական քարտեզը։ Ողջունվում են եւ Չինաստանի մեկ գոտի մեկ ճանապարհ նախաձեռնությունը եւ մեր նախաձեռնությունը խաղաղության խաչմերուկը։ Ալիևի եւ Սի Ցինպինի ստորագրած հայտարարության մեջ հատուկ անդրադարձ կա նաեւ Չինաստան, Եվրոպա, Չինաստան բեռնափոխադրումների տրանսպորտային ուղիներին։ Եվրամիության արտաքին հարաբերությունների եւ անվտանգության հարցերի բարձր հանձնակատար Կայա Կալասը վերջերս Ուզբեկստանում հայտարարել է, որ Եվրամիությունը պատրաստ է 10 միլիարդ եվրո ներդնել տրանսկասպիական տրանսպորտային միջանցքի համար կենտրոնական Ասիան Եվրոպային կապելու նպատակով։ Ռուսաստանը պատրաստ է խաղաղության գործարքի, բայց Վլադիմիր Զելենսկու հետ համաձայնության գալն ավելի դժվար է։ Այս մասին Սպիտակ տան Օվալաձև աշխատասենյակում ասել է Դոնալդ Թրամփը, մեկնաբանելով Վաշինգտոնի միջնորդական ջանքերի ընթացքը։ Կարծում եմ, որ Ռուսաստանը պատրաստ է եւ շատերն են ասել, որ Ռուսաստանը պատրաստ է ամեն ինչի։ Եվ ես կարծում եմ, որ մենք համաձայնության ենք եկել Ռուսաստանի հետ։ Մենք պետք է համաձայնության գնանք Զելենսկու հետ։ Ես կարծում եմ, որ Զելենսկու հետ համաձայնության գնալն ավելի հեշտ կլիներ։ Պարզվում է ավելի դժվար է։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը Անկարայում հանդիպել է Պակիստանի վարչապետ Շահբազ Շարիֆի հետ։ Ըստ նրա Թուրքիան եւ Պակիստանն այն երկրների թվում են, որոնք ամենաուժեղ կամքն են ցուցաբերում ահաբեկության դեմ պայքարում, գրում են թուրքական լրատվամիջոցները։ Էրդողանը ընդգծել է, որ Թուրքիան, Պակիստանը եւ Ադրբեջանը անհրաժեշտ քայլեր կձեռնարկեն գործակցության զարգացման համար։ Տարվա առաջին 3 ամիսների ընթացքում զանգվածային լրատվության միջոցների եւ լրագրողների գործունեությունը սահմանափակելու 56 դեպքի արձանագրել Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեն, թեև անցնող եռամսյակում հարաբերական անդորր էր հասարակական քաղաքական կյանքում, այնուամենայնիվ բավականին շատ են եղել կոնֆլիկտային իրավիճակները ազգային ժողովում։ Ասեմ, որ 56 դեպք են արձանագրել եւ դրանցից 2-ը ֆիզիկական բռնություններ են, 25-ը տարբեր տեսակի այլ ճնշումներ եւ 29-ը տեղեկություններ ստանալու եւ տարածելու
իրավունքի խախտումներ։ Արձանագրված ճնշումների մեծ մասը ըստ Մելիքյանի իշխանության ներկայացուցիչներն են իրականացրել, այս դեպքերն ի դեպ աճել են անցած տարվա համեմատ 17-ից դառնալով 25։ 25 դեպքից 18 դեպքում կոնֆլիկտային իրավիճակները հենց իշխանությունների ներկայացուցիչների հետ են եղել եւ դա բավականին այսպես մտահոգիչ տենդենս է։ 2025 թվականի առաջին եռամսյակում 15 նոր հայց է ներկայացվել լրագրողների եւ լրատվամիջոցների դեմ, ընդ որում 12-ը նույնպես պետական մարմինների եւ իշխանության ներկայացուցիչների կողմից։ Արձանագրվել են նաեւ հեղինակային իրավունքի խախտման դեպքեր։ 15-ից 2-ը ուրեմն լրատվական գործակալության հայց է ընդդեմ լրատվամիջոցի, այստեղ լրատվամիջոցը ընդդեմ լրատվամիջոցի է հանդես եկել եւ դա հեղինակային իրավունքի պաշտպանության հայցեր են, իսկ մեկը շարքային քաղաքացու կողմից է ներկայացված։ Վիրավորանքներով, զրպարտություններով գործերը գերակշռող են եւ դա նորություն չէ, իսկ ահա հեղինակային իրավունքի պաշտպանությանը վերաբերող հայցերը նորություն են, վերջին տարիներին չեն եղել։ Սա հետաքրքիր է այն առումով, որ հենց լուսանկարներին է վերաբերում, երբ որևէ պայմանավորվածություն չունենալով, առանց հղման, առանց վճարման այդ լուսանկարները հրապարակում են։ Սա ուշագրավ գործեր են այս բաները, այս հայցերը եւ շատ հետաքրքիր է թե դատարանը ինչ դիրքորոշում կընդունի։ Անդրադառնալով падգամավոր լրագրող հարաբերություններին Մելիքյանը նկատեց կոնֆլիկտային իրավիճակներում ամենից շատ աչքի է ընկել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, ավելին 4 դատական հայց է ներկայացրել։ Մելիքյանը նաև տեղեկացրեց, որ 2024 թվականի առաջին եռամսյակում ֆիզիկական բռնության որևէ դեպք չի եղել։ Այս տարի դրանք երկուսն էին, երկուսն էլ ազգային ժողովի անվտանգության աշխատակիցների կողմից։ Երևանի ավականին ապրիլի 22-ին գումարել է իր հերթական նիստը, որի օրակարգում ընդգրկված է 25 հարց։ Հատկանշական է, որ 25 հարցից զեկուցվող է միայն 2-ը։ Դրանցից մեկը ներկայացրել է Մայր Հայաստան խմբակցությունը, որով առաջարկվում է կասեցնել ուղևորցի թանկացման վերաբերյալ որոշումը մինչև 26 թվականի մարտի 1-ը եւ հնարավորություն ստեղծել 25-ի ուղևորցի վճարումների տվյալների հիման վրա պարզել տրանսպորտի ուղևորցի ինքնարժեքը։ Երկրորդ զեկուցվող հարցը վերաբերում է որոշ խավերի համար աղբանության վճարների գծով արտոնություն սահմանելուն։ Հայտարարագիր չլրացնելու պատճառները ցանկով ըստ իշխանական падգամավորի։ Մոտավորապես 35,000 հոգի է սպայդությամբ հայտարարագիր լրացնել, փոքր տոկոսն է, հիմա պատճառն եք ուզում իմանալ։ Պատճառ համար 1, որ մարդկանց մի զգալի մասը նույնականացման քարտ չի կարողանում ձեռք բերել չունի, պատճառ համար 2, ունեցողների մի զգալի մասը արդեն մի քանի ամիս գիտի, որ հայտարարագրման ժամկետը տեղափոխվելու է նոյեմբերի 1, պատճառ համար 3, որ մեր ընդդիմադիր որոշ շրջանակներ հայտարարագրման համակարգը այնքան են դեմոնիզացրել, այնքան ապատեղեկատվություն են տարածել։ Եվ պատճառը համար 4, այս մեկը Թունյանի ցանկում չկա, էլեկտրոնային ստորագրությունն ակտիվացնելու դեռ բոլորը չէ, որ կարող են։ Թեպետ հայտարարագրման համակարգը գործարկելուց անմիջապես հետո պետեկամուտների կոմիտեից ու պատասխանատու մյուս գերատեսչություններից քաղաքացիներին սկսեցին միանգամից ուղղորդել բջջային կապի օպերատորների գրասենյակներ ստորագրության էլեկտրոնային տարբերակը ձեռք բերելու համար, ինչը հայտարարագրման համար պարտադիր է։ Պարզվում է իրականում սա վերաբերում է միայն ֆիզիկական քարտեր ունեցողներին, այսինքն եթե հեռախոսի քարտը վիրտուալ է, էլեկտրոնային ստորագրություն ակտիվացնել դեռ հնարավոր չէ։ Ստիպված է էլեկտրոնային ստորագրություն ստանալու ցանկություն հայտնողը բջջային օպերատորից քարտ ֆիզիկապես առնի եւ շատ են նաեւ դեպքեր նոր հեռախոսների նոր սերնդի հեռախոսների մեջ, որ նույնիսկ քարտի բնիկ չունեն, որպեսզի տեղադրում կատարեն։ Հետևաբար նաեւ ստիպված են լինելու հեռախոս առնեն, որպեսզի կարողանան բնիկի մեջ տեղադրեն ու կարողանան էլեկտրոնային ստորագրությունը ակտիվացնել։ Ծախսատարության մեկ դրսևորում է, այսինքն լրացի ծախսի տակ են մարդկանց գծում։ Հնարավոր չէր համակարգն ամբողջությամբ պատրաստել ու հետո միայն գործարկել։ Սարգսյանն ասում է, պատասխանատուները հետևանքները չեն հաշվարկել, որ այսպիսով միայն խնդիրների առաջ են կանգնեցնելու քաղաքացիներին։
կատարում են որոշակի քայլ, որը առաջացնում է շատ վտանգավոր ու բացասական հետևանքներ, երբ որ բարձրաձայնվում են դրա մասին, ասում են եկեք քննարկենք, որպեսզի փոփոխություն կատարենք։ Նույնիսկ արդեն վաղուց գործող ծրագիր է դարձել հետեւյալը, որ դե եկեք օրենք ընդունենք, հետո կտեսնենք ինչ խնդիրներ կան, մի հատ խնդիրների վերաբերյալ փոփոխություններ կընդունենք։ Հայտարարագիր չլրացնելու դեպքում այնուամենայնիվ քրեական պատասխանատվություն կա, թե ոչ։ Ընդդիմադիր падգամավորն այսօր խորհրդարանում շարունակում էր այս հարցի պատասխանը փնտրել։ Իշխանությունից տնտեսական հարցերի հանձնաժողովի փոխնախագահն արձագանքեց 444-րդ հոդվածով, եթե որևէ քաղաքացու ազատազրկեն, հրապարակային ներողություն կխնդրի։ Ուսուցչական համակազմի 20%-ը կամավոր ատեստավորման արդյունքներով բարձր է վարձատրվում, կրթական գերատեսչության պատասխանատուն է վստահեցնում։ Ասում է, թե ուսուցիչներ կան, որոնք մինչև 395,000 դրամ աշխատավարձ են ստանում։ Հավելում է Անդրեասյանը, այս տարի ատեստավորմանը շատ ավելի մեծ մասնակցություն կլինի։ Կրթության փորձագետները սակայն նախարարի այս հայտարարություններին թերահավատորեն են մոտենում։ Ավելին կարծում են, թե այս գայթակղիչ թվերով գերատեսչությունը փորձում է կոծկել իր ձախողումները։ Դե կառավարությունը 20%-ի մասին է խոսում, դա նշանակում է, որ արդեն 3-4 տարի ներդրված կամորատեստավորման համակարգը իրեն չի արտարացրել։ Ուսուցիչները շարունակված չեն մասնակցել կամորատեստավորմանը։ Նախնական պլանավորման պետք է բոլոր ուսուցիչները արդեն անցած լինեին։ Նույնիսկ այդ հայտարարած 20%-ը դա շատ փոքր թիվ է, ընդ որում 20%-ը չի հասնում պաշտոնական թվերով, մոտենում են կարծես թե 20%-ի եւ դրա մեջ նրանք հաշվում են նաեւ այն մարդկանց, որոնք մի քանի անգամ են դիմել։ Ատեստավորման միայն դրական կողմն են ցույց տալիս ներկայացվող բարձր թվերի ֆոնին էլ փորձում մոռացության տալ 1400 ուսուցչի կրթական գործընթացից դուրս թողնելու հանգամանքը։ Հենց այդ նույն կամավոր ատեստավորման արդյունքում է, որ այսօր Հայաստանի մի շարք դպրոցներում մասնագետների սով է, պնդում է ոլորտի փորձագետը։ Փոխարինողներ դեռ մինչև հիմա չունեն եւ ստիպված այսպես ասած մենտոր դպրոցների մեխանիզմ են գործարկում, որպեսզի կարողանան հեռավար ձևով ուսուցիչներ ունենալ այդ դպրոցներում, որը կարելի է ասել հավասար է համարյա ուսուցիչ չունենալուն։ Իսկ այսպեսի դպրոցների թիվը 100-ից անցնում է հիմա Հայաստան։ Ու թեև նախարարությունից վստահեցնում էին, որ ատեստավորումը չհաղթահարելու դեպքում պահում է անանունության սկզբունքը, բայց հաջորդող գործընթացները մատնում են իրողությունը։ Ըստ փորձագետի, այդ է պատճառը, որ ուսուցիչների մնացած 80%-ը անգամ նախարարության կողմից կազմակերպվող վերապատրաստման ծրագրերին մասնակցելուց հետո չի ցանկանում ատեստավորվել։ Ցանկացած ուսուցիչ իր հեղինակությունը չոտնահարելու տեսակետից շատ դեպքերում մտածում է արդյոք արժի դիմել կամորատեստավորման, թե ոչ։ Ուսուցիչների կամավոր ատեստավորումից 4 տարի անց ունեն գործազուրկ մասնագետներ, հարյուրավոր թափուր հաստիկներ ու անորակ կրթություն։ Ինչի են փորձում այսպիսով հասնել, հարցնում են փորձագետները։ Չեն հասկանում միթե, որ վաղուց ավերել են կրթությունը։ Շահումյան 7-րդ փողոցի առաջին ներփանցքում 7 տարի գարշահոտ է տիրում։ Կեղտաջրերը դիտահորերով հոսելու փոխարեն դրանցից դուրս են գալիս ողողում ամբողջ տարածքը։ Ամբողջ սեփական տները, անգամ լցված է տան նկուղները, կեղտաջուրը կարելի ասել մինչև 30 սանտիմ այդքան բարձրությամբ լցվել է։ Հանել ենք ծաղեղած եղավ ցապ է, այնի մեր տունը, էսի տղիս տունը։ Երևանցիներն ասում են համաճարակի վտանգ կա, քանի որ գարշահոտից բացի այդ կեղտաջրերը լցվում են նաև մարդկանց տներն ու նկուղները։ Օրերը տաքանալուն պես վիճակն ավելի է վատթարանալու։ Տնաներս ցեխի մեջ կորած, խոնավությամբ կորպուսներ են կարտել։ Քաղաքացիները համբերատար չեն սպասել այս տարիների ընթացքում բոլոր հնարավոր մարմիններին են դիմել, բայց Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմն ու Վեոլիա ջուրը միմյանց վրա են գցում։ Մարդիկ 2 օր առաջ են դիմել Վիոլա ջուր, Մալաթիայի թաղապետարան, սակայն երկու տեղից էլ մեկը մեկի վրա է գցել։ Քաղաքացիներն ասում են, խնդրի վերջնական լուծման համար ընդհանրապես պետք է որ խողովակները փոխեն, բայց դա անել որևէ մեկը չի շտապում։ Իրենք էլ ստիպված ու անկախ իրենց կամքից ապրում են հակասանիտարական պայմաններում։ 3 ամսից ավելի է Էրեբունի վարչական շրջանի Ավանեսովի 24 կոտրակ 1 հասցեում խմելու ջուրը անխնա հոսում է, բայց որևէ կառույց չի շտապում խնդիրը լուծել։ Ատամները լվալուց անջատեք, որ կորուս չլինի, բայց այսքան արվի ջուր է։ Քաղաքացիներն ամեն օր հազանգում են եւ Վեոլիա ջուր ընկերություն եւ վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմ, բայց սա էլ տեղից չի շարժվում։ Ըստ տեղեկությունների վթարի պատճառով նույնիսկ մի քանի շենքերի բնակիչներ ջուր չեն ունենում։ Եկել են, անջատել են, բայց ասել են էդի մերը չի, մենք չենք սարքում։ Դուք ինքներդ քանդեք, դուք ինքներդ սարքեք։ Վիոլա ջուրին դիմել են, ասել են մեզի չի պատկանում։ Դիմում գրել եմ, դիմումի 10 օր հետո պատասխանը եկել, ասում է մեզի չի պատկանում։ Դու պիտի
դուք սարքեք, մենք չենք կարան սարքենք։ Վիոլա ջուրը ասում է դա իմ պոզիցիան չի։ Թաղապետարանն էլ ասում է վիոլա ջրի պոզիցիան է։ Այստեղ նաև կան, տեսնում եք, բազմաթիվ բազմաբնակարանային շենքեր։ Ժողովրդի լեզվով ասած 67-ի կանեցն է այստեղ ու հիմա ջուրը շատ մեծ թափով կորում է, հոսում է։ Շամշյանքոմի հրապարակումից կարճ ժամանակ անց Երևանի քաղաքապետի հանձնարարականով Էրեբունի վարչական շրջանի ղեկավարի գլխավորությամբ Վիոլա ջուր ընկերության ներկայացուցիչներն են վթարի վայրում եղել։ Հետո հատուկ տեխնիկայով վերացրել են խնդիրը դադարեցրել ջրի հոսքը։ Արդեն տեղում պարզվել է, որ ջրախողովակը ինչ-որ մասնավոր ընկերությանն է պատկանում, ու հենց այդ պատճառով ընկերությունը ժամանակավորապես ջրազրկվել է, մինչև կպարզվեն բոլոր մանրամասները։ Որպես սննդամթերք աշխարհում ամենավտանգավոր ձկնատեսակը Պանգասիուս տեսակի ձուկը կրկին հայտնվել է հայկական շուկայում։ Այս մասին իր Facebook-յան էջում գրել է գյուղատնտես գործարար Հարություն Մնացականյանը։ Այս ձուկը հիմնականում բուծվում է Վիետնամի Մեկոնգ գետում, որը հայտնի է իր անթույլատրելի աղտոտվածության մակարդակով։ Բացի գետի աղտոտվածության, այս ձկներին կերակրում են բազմատեսակ հորմոններով եւ հակաբիոտիկներով։ Այսօր շուկայում կրկին տեսնում եմ այս ձկնատեսակը բավականին մաչելի գնով։ Առաջարկում եմ ՍԱՏՄ-ին հնարավորինս կանխարգելել այս ձկնատեսակի ներկրումը Հայաստան, իսկ մեր հայրենակիցներին հորդորում եմ բացարձակապես չգնել այս ձկնատեսակի միսը, այն շատ վտանգավոր է։